Օկուպացված տարածքներից փախստականների աշխատանքի առողջապահության և սոցիալական պաշտպանության նախարար Միխայել Սաջվելաձեն Թբիլիսիում ուսումնասիրել է փախստական ընտանիքների համար նոր շենքերի շինարարական աշխատանքները։ Նախագծի համաձայն ժամանակակից չափանիշներին համապատասխանող 11 շենքերում գտնվող 2400 փախստական ընտանիքներ մինչև 2025 թվականի վերջ աստիճանաբար կստանան կապիտալ վերանորոգված բնակարաններ։ Այս պահին շինարարությունն ավարտվել է 3 շենքերում, սկսվել են ներքին հարդարման աշխատանքները։ Նախագծի շրջանակներում նախատեսվում է նաև արտաքին ենթակառուցվածքների բարելավում, այդ թվում պուրակներ, մանկական ժամանցի և սպորտային հրապարակներ։ Փախստական ընտանիքների համար նոր շենքերի շինարարությունը միաժամանակ տեղի է ունենում Վրաստանի 5 քաղաքներում՝ Թբիլիսիում, Բորջումիում, Ռուստավիում, Քութայիսիում և Զուգդիդիում։ Նախագծի շրջանակներում բնակարան կստանան ընդհանուր առմամբ 13,000 տեղահանված ընտանիք։